Նախ շնորհակալ եմ պարոն Բաբուխանյան ինձ հնարավորություն տալու համար երկու խոսք ասելու և մտքերս փոխանակելու մեր ժողովրդի հետ։ Մեր երկիրը իսկապես գտնվում է օրհասական վիճակում, մենք այլևս ժամ չունենք, մենք պարտավոր ենք փրկել մեր Հայաստան աշխարհը, մեր հայոց աշխարհը, որտեղ մենք շատ լավ հասկանում ենք, որ այս չարի իշխանության ամբողջ գործունեությունը ուղղված է միայն նրան, որ վերջնականապես մեր Հայաստանը և մեր ժողովրդին վերացնել։ Դա սարսափելի է, այն ինչ, որ մենք հասկանում ենք և նույնիսկ բարձրաձայն արտահայտում ենք, բայց դա փաստ է։ Նախ այս չարի իշխանությունը, որպեսզի հասներ արագ իր նպատակին, առաջին հերթին վերացրեց մեր պետականության երկու կարևորագույն սյուները՝ դաբանակներ և դիվանագիտությունը, և բնականաբար, որպեսզի շատ ավելի արագ մեզ թողնի Թուրքիի յաթաղանի տակ, նա իհարկե որոշեց, որ պետք է մեր հարաբերությունները կործանի մեր դարավոր բարեկամի հետ, որը մեզ համար իհարկե սոսկալի է, և ի սկզբանե ասեմ, որ մենք բոլորս պետք է լցվենք այդ աշխատանքին և թույլ չտանք, որ մեր հարաբերությունները այսպես ավարտվեն Ռուսաստանի հետ, ես համոզված եմ, որ չենք թույլ տա և չի էլ կարող նման բան լինել։ Եվ մենք պետք է վերջապես հասկանանք մի բան ազգովի, դարեր շարունակ Ռուսաստանը մեր բարեկամն է եղել, մենք ունեցել ենք և լավ օրեր, և ծանր օրեր իհարկե, բայց այն, որ ես որպես մշակույթի անձ ուզում եմ հիշատակել, դարեր շարունակ մեր ազգի լավագույն ներկայացիչները ուսաներ են Ռուսաստանում, և գիտության բնագավառի ներկայացիչները, և մշակույթի ներկայացիչները, և այդ ամենը ստանալով ռուսական մշակույթից բերել են Հայաստան, և այդ ամենը մոռանալ մենք իրավունք չունենք և ուրանալ իրավունք չունենք։ Վերջապես մենք պետք է հասկանանք, որ այսօր, ես չեմ սխալվում, 3 միլիոն հայ ապրում է Ռուսաստանում, ինչպես կարելի է այդ հարաբերությունները կործանել։ Դե հասկանալի այս կործանարար, այս ազգադավ, այս ստոր իշխանության գործունեությունը հասկանում ենք, և վերջապես մեր երկիրը կապված է Ռուսաստանի հետ նաև խիստ տնտեսական այսպես կապերով, այդ ամենը ուղղակի, եթե սրանց հաջողվի դրան էլ հասնել, վերջնականապես կտրել մեր հարաբերությունները, դա կլինի մեր վերջը, դրա համար ես ուղղակի բոլորիս և բոլորս իհարկե այստեղ նստած են շատ գիտակից անձեր, բոլորս մեր տեղում պետք է աշխատենք այդ ուղղությամբ, այ հիմա ճիշտ ասած ինձ մոտ միտք առաջացավ, պարոն Բաբուխանյան, այն ինչ որ մենք խոսում ենք և լսեցինք, մեր ժողովրդը, գիտեք, այդ ինֆորմացիան այդքան չի ստանում, և ես կարծում եմ հիմա միտք առաջացավ, որ մենք շրջաններում, մեր հանրապետության շրջաններում այսպիսի հանդիպումներ ժողովրդի հետ ունենանք, որպեսզի ժողովրդը ավելի տեղեկացված լինի, և եթե այս չարի իշխանությունը իր ուրեմն իր այս չար մտքերով պետք է ապականի մեր ժողովրդի միտքը, որպեսզի նրանք պատրաստ լինեն և հասկանան, որ սա սարսափելի է։ Եվ ես նաև հույս ունեմ, որ մենք պետք է շատ կոշտ արձագանքենք ժողովուրդը, բոլոր գիտակից մարդիկ պետք է կոշտ արձագանքեն այս չարի իշխանության, այս քաղաքականությանը, և հույս ունեմ, որ Ռուսաստանում պետք է լսեն մեզ, և դե հասկանում են, որ դա ժողովուրդը չի, այդ իշխանությունն է, և անտեսելով այս իշխանությանը մեր հարաբերությունները և նրանք, և մենք պետք է պաշտպանենք, որովհետև մենք այլ երկ չունենք, Եվրոպան մեզ համար միայն չարիք կբերի, մենք շատ դեպքեր ունենք, շատ ենք այդ դեպքերի նականատես եղել, այնպես որ մեր միակ ճանապարհը այս պահին փրկության ճանապարհը, և ընդհանրապես դա Ռուսաստանն է։ Հարվածելով այս իշխանությունը Ռուսաստանին, հարվածում է նաև Իրանին, դա էլ պետք է հասկանանք և գիտակցենք, որ մեզ համար Իրանը շատ կարևոր է, այնպես որ բազմակողմանի օրեն այս չարի իշխանություն ուզում է ոչնչացնել վերջնականապես մեր Հայաստան աշխարհը, իսկ մենք պետք է շատ կոշտ
վերաբերմունք ցուցաբերենք այս սրանց քաղաքականության նկատմամբ եւ ամեն ինչ անենք պահպանենք մեր հայ եւ ռուսական դարավոր բարեկամությունը։ Շնորհակալություն։